Սիրելի երիտասարդ, դու արդեն լսել ես Շանսի մասին։ Եթե այո, ապա կիմանաս ավելին։ Եթե ոչ, ապա լսիր ուշադիր։ Շանսը ունիկալ քաղաքական, կրթական, տեղեկատվական նախագիծ է, որ Հանրապետականը առաջարկում է Հայաստանի Հանրապետության բոլոր երիտասարդներին, անկախ իրենց քաղաքական պատկանելությունից, 18-ից մինչև 35 տարեկան։ Շանսի շնորհիվ դուք ձեռք կբերեք նոր գիտելիքներ, ծանոթություններ և ընկերություն ու կդառնաք հայտնի հայ հասարակությանը։ Շանսին մասնակցելու համար հարկավոր է մինչև փետրվարի 25-ը ներկայացնել հետևյալ փաստաթղթերը thechance@gmail.com հասցեով։ Առաջինը ձեր ինքնակենսագրականն է կամ CV։ Երկրորդը ձեր պատկերացումները Հայաստանի այսօրվա և վաղվա մասին, մինչև երկու էջ։ ԵՒ երրորդը՝ մինչև 1 րոպեանոց տեսանյութ, թե ինչու եք որոշել մասնակցել Շանսին։ Պատկառելի ժյուրին կընտրի 32 հաջողակների, որոնք կկազմեն չորս թիմեր։ Յուրաքանչյուր թիմ կունենա իր մարզիչը կամ մենթորը։ Մեր մենթորներն են Էդուարդ Շարմազանովը, Մետաքսե Հակոբյանը, Հայկ Մամիջանյանը և Տիգրան Աբրահամյանը, բայց ձեզ սպասում են նաև անակնկալ ջոկերներ։ Շանսի բոլոր մրցույթային փուլերով հաջողությամբ անցած երիտասարդները եզրափակիչում կունենան ունիկալ հնարավորություն, ունիկալ շանս։ Դրա մասին կիմանաք ավելին, եթե մասնակցեք Շանսին։ Կիսվեք այս տեսահոլովակով, պատմեք Շանսի մասին ձեր ընկերներին և դիմեք մեր նախագծին։ Կհանդիպենք եթերաշրջանում։